Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքեց Ադրբեջանի պաշտպանության նախարարության երեկվան տարածած այն երկու ապատեղեկությունները, որ իբր թե 28 օգոստոս ժամը 6:45-ի շուրջ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները գրակ բացածեն սահմանակոդի հարավ-արևմտյան հատվածին դեղագայված ադրբեջանական թիրքերուն ուղությամբ, չի համապատասխաներ իրականության, այս մասին նշված է Հայաստանի պաշտպանության նախարարության տարածած հայտարարության մեջ։ Նշենք, որ առավոտյան ալ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարած էր, որ հայկական կողմը իբր թե գրակ Նախիջևանի զինված ուժերու թիրքերուն ուղությամբ, որը ինչպես նշեցինք, հերքված էր։ Հայաստանի վարչապետի աշխատակազմը առաջարկած էր հրատարի խախտման դեպքերու կամ այդ մասին դեղեկություներու հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ գործիքակազմ ստեղծել, որուն մինչ օրս Ադրբեջանը չի արձագանքած։ Օգոստոս 26-27-ին Թիլիջանի մեջ տեղի ունեցավ Հայաստանի արտաքին գործոստ նախարարության գետրոնական և արդերգրի մեջ թիվանակիտական ներգայացուցչություններու ղեկավարներուն փակ ծևաչափով աշխատաժողովը կհայտնեն Հայաստանի արտաքին գործոստ նախարարութենեն։ Հանդիպումը տեղի ունեցավ փակ ծևաչափով առանց լրատվամիջոցներու մասնակցության, միջկեր փոխանակված են դարաձաշրջանային տարբերողություններով երկիրներու և միջազգային գարուցներու հետ փոխգործակցության ընդլայնման, նոր հնարավորություններու առավելակույնս իրացման հերանգարներու այդ նպատակով արդեն իսկ իրականացվող և հնարավոր նոր նախաձեռնություններու շուրջ։ Քննարկված են նաև արդերգի մեջ Հայաստանի թիվանակիտական ներգայացություններու կադրային համալրման, բյուջետային և վարչական տնտեսական հարցեր։ Անդրադարձ կատարված է նաև հանրային թիվանակիտության առնչվող թեմաներու։ Երթուղին, որը պետք է Հայաստանի տարածքով Ադրբեջանի արևմտյան շրջանները գաբե Նախիջևանի հետ կքննարկվի հարավային Կովկասի մեջ տնտեսական և ճանապարհային բոլոր գաբուկիներու ապաշրջապակման երագոմ աշխատանքային խումբի շրջանակները ներս Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետներու համատեղ նախակահությամբ։ Այդ մասին ջեբազրույցի ժամանակ նշեց Ռուսաստանի արտաքին գործոստ նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Երագողում աշխատանքային խումբի մեջ աշխատանքները կընթանան երագողում պայմանավորվածություններու շրջանակները ներս ասաց Թիվանակեդը և ընդգծած, որ Բաքվի և Երևանի միջև հաղորդակցություններու ապաշրջապակման վերաբերյալ Մոսկվայի թիրքորոշումը որոշակի է և բոլորին հայտնի։ Մենք հիմք կընդունենք այն, որ համապատասխան պայմանավորվածությունները ձեռք բերվին, իրականացվին կողմերու փոխադարձ համաձայնությամբ և փոխընդունելի պայմաններով, որպեսզի այդ համապատասխանի ինչպես Ադրբեջանի և Հայաստանի, այնպես էլ հարևաններու շահերուն, նշած է Զախարովան։ Telegram ընկերային ցանցի հիմնադիր Պավել Դուրով Ֆրանսայի մեջ փանդեն ազատարձակվեցավ 5 միլիոն յուրո գրավի դիմաց։ Սակայն չի գժնար լքել Ֆրանսայի տարածքը, Փարիզի տնտեսությունը հայտնած է, որ անդադական հսկողության տակ կգտնվի և բարդավոր է շաբաթը երկու անգամ ներգայանալ ոստիկանություն։ Դուրովին 12 գետով մեղադրանք ներգայացված է անգմեղադրվի թմրամիջոցներու աբորինի շրջանառության երեխաներու նկատմամբ փանցակործություններու և խարտախության նվաստելու համար, քանի որ Telegram ընկերային ցանցը հրաժարեցավ համագործակցել իրավաբան բահներուն հետ, ջրով թաքցնելու ոչինչ ունի և թե իրավիճակի արագ լուծման կսպասե։ Մեծ Բրիտանիո վարչապետ Քիր Ստարմերի քննակնացներու խումբը ծրագրած է առաջիկա 6 ամիսը դրամատրել Գերմանիո հետ նոր պայմանագրի համաձայնեցման, որը կներառի պաշտպանական համագործակցություն։ Երկու կողմերը նոր գործընկերությունը կուզեն համաձայնեցնել 2025 թվականի սկիզբը, ըսված է հաղորդակցության մեջ։ Մեծ Բրիտանիո վարչապետի գրասենյակը նշած է, որ համաձայնագիրը կներառել նաև համագործակցության ընդլայնման գենսական օրենքի կարևոր ոլորտներ, հասանելիություն, շուկաներու նկատմամբ կարևորագույն գիտական հետազոտություններ, նորարարություններ և այլն։ 2024 թվականի հունվարեն-հունիս ամիսներուն նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստանը տնտեսական կարևոր աճ արձանագրած է։ Այս մասին հայտնեն տնտեսության նախարարութենեն, ընդգծելով, որ վերոնշյալ ժամանակահատվածին տնտեսական աշխուժության ցուցանիշը կազմած է 10.4%, ըստ նախարարության աճ արձանագրված է տնտեսության բոլոր ոլորտներեն ներս, որը կապված է ինչպես ներքին, այնպես էլ արտաքին բահանջարկի աճով։ Ցեզի հետ էր Անի Զեյթունցյանը։